Այս սլայդը ցույց է տալիս, թե սոցիալական ցանցերի հանդեպ վստահությունը և Ռուսաստան արևմուտք վերաբերմունքը ինչպիսի կապ ունի, կորելացիա ունի, ինչի համար է սա պետք։ Մենք բազում արդյունքներ ունենք հետազոտության մեջ ստացված, բայց այս մեզ համար կարևոր է, որովհետև նորից կա ստերեոտիպ, որը շատ ակտիվ շահագործվում է ԶԼՄ-ներում նաև, որ հակառուսականությունը տարածվում է Facebook-ում։ Նայենք հայաստանցիներին, նրանք, ովքեր չեն վստահում սոցիալական ցանցերին, այդ թվում Facebook-ին, ցույց են տալիս, որ ոչ էապես պրոռուսականությունը զիջում է այն խմբին, որոնք լիովին վստահում են Facebook-ին և սոցիալական այլ ցանցերին։ Բայց սակայն այդ տարբերությունը ոչ այնքան էական է, մասնավորապես պրո-արևմտյան պատկերացումները, նրանց մոտ, ովքեր Facebook-ին վստահում են և նրանք, ովքեր չեն վստահում, շատ մեծ տարբերություն չէ ցուցադրում, 32 և 38%-ը, էական չի։ Սակայն նորից մենք տեսնում ենք այս ճկուն սոցիալական մի խումբ, որ որոշ չափով վստահում է, որոշ չափով չի վստահում սոցիալական ցանցերին, իրենց մեջ 15% տարբերություն է տալիս պրոռուսականության և պրոարևմտյան ուղությունների ենթախմբերը։ Ամեն դեպքում սա ցույց է տալիս, որ սոցիալական ցանցերը և այդ թվում Facebook-ը միանշանակ պրոռուսականություն չեն տարածում և քարոզում։ Եվ միգուցե այսօրվա Ռուսաստանի ջանքերը սահմանափակելու տեղեկատվական դաշտը որոշ իմաստով անիմաստ են, որովհետև այս գոնե չափանիշները չեզոք գոտում Հայաստանում, ցույց են տալիս, որ Facebook-ը ստեղծված չէ Ռուսաստանը նվաստացնելու համար։ Կարևոր մի սեգմենտ մեր հետազոտության, տարածաշրջանային պետությունները բարեկամ թե թշնամի։ Մենք ընտրեցինք այս մեծ ցանկից այն պետությունները, որոնց մասին արդյունքները առավել ակնհայտ և խոշոր են, ծավալուն են։ Ռուսաստանը այս արդյունքներով էապես փոփոխվել է հայաստանցիների պատկերացումներում, նախորդ տարիների հետ համեմատած։ Մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը բարեկամ պետությունից տեղափոխվում է կամացկապած դեպի ոչ բարեկամ, ոչ թշնամի դիրույթ։ Որպես թշնամի սա առաջի ես բազում հետազոտություններ եմ տեսել Հայաստանում իրականացված, սա առաջին դեպքն է, որ 13% բնակիչների Ռուսաստանը համարում է թշնամի պետություն։ Եվ մենք ունեցել ենք 15 թվականին, երբ որ ինչպես հիշում եք 13 թվականին Հայաստանի նախագահ սեպտեմբերի 3-ին հանկարծակի մեկնեց Մոսկվա և այդտեղից հայտարարեց, որ մենք այլևս ակտիվ չենք Եվրոմիության հետ ինտեգրվելու, այդտեղ առաջի անգամ 13-15 թվականների Ռուսաստանը հայտնվեց թշնամիների ցանկում 1%, իսկ այստեղ մենք ունենք 13%. Սա շատ կարևոր և լուրջ փոփոխություն է։ Ֆրանսիան ռեկորդակիր է բարեկամների շարքում, և եթե փորձենք վերլուծել պատճառները, ինչու 20 թվականի պատերազմից հետո մենք այդ ավելի շատ սկսեցինք սիրել Ֆրանսիան, ապա հանրային դիսկուրսը ցույց է տալիս, որ այնտեղ հիշում են Մակրոնի ջանքերը, ցույց տալու, որ Լեռնային Ղարաբաղում մասնակցում են Թուրքիայից և Ադրբեջանից բերված վարձկան իսլամիստ, ուրեմն, ահաբեկիչներ, այդ ջանքերը շատ կարևոր էին և էքսկլյուզիվ էին։ Սակայն Ռուսաստանի արտաքին հետախուզության պետ Պատրուշևը ասել է նույն բանը, նույն ժամանակահատվածում, Նարիշկինը նույն բանն է ասել, և պարզապես մեզ դուր է գալիս շատ հաճախ, երբ որ մեր օգտին որոշակի կոմունիկատիվ, ռետորական և դիվանագիտական ջանքեր են գործադրվում, մեզ դուր է գալիս սա, և Ֆրանսիան Եվրոպայում երևի միակն էր, որ այդպիսի ջանքերով հանդես եկավ։ Ռուսաստանից մենք դա ակնկալում ենք որպես դաշնակցից, դրա համար միևնույն քայլը այդքան շատ չենք կարևորում, և շնորհակալ չենք այնքան, որքան մեկ այլ պետությունից, որը որ տարբերվում է իր համայնքում
պետությունների համայնքում նմանատիպ վարքագծի առումով։ Իրանը մեր հասարակության պատկերացումներում շատ շնորհակալական դիրքորոշում է զբաղեցրել, և այստեղ մենք տեսնում ենք, որ բարեկամ կամ գոնե չեզոք պետություն համարում ենք Իրանին։ Միացյալ Նահանգները, որոնք 20 թվականի պատերազմի ժամանակ զբաղված էին նախագահական ընտրությունների նախապատրաստմամբ և հետո իրականացմամբ, և գրեթե զրո դիվանագիտական մասնակցություն, ջանքերի մասին չի խոսքը դրսևորեցին, այստեղ հայաստանցիների տեսանկյունից չեզոք էին ավելի շուտ, բայց նաև բարեկամ, և տեսեք այս 38%-ը, որ Ամերիկան մեզ համար բարեկամ է, կարևոր ցուցանիշ է, մենք հույսեր ենք կապում Ամերիկայի հետ, սա ոչ թե փաստացի իրողության վկայությունն է, այլ հույսերի։ Համենայն դեպս մեր մեջ նաև տարածված է որևէ մեկին չնեղացնելու այդպիսի հոգեբանություն, և սա էլ կարող է այստեղ աշխատած լիներ, որ հա, հասկանալի է, որ ոչինչ չեն արել, բայց եթե դա այդպես ուղիղ իրենց ասենք, լավ չի լինելու, եկեք չասենք։ Թուրքիան, Ադրբեջանը ոչ մեկ չի զարմանում այս արդյունքները տեսնելով, սակայն մենք տեսնում ենք, որ Թուրքիային պատերազմում և պատերազմից հետո մեր բնակչության 3%-ը համարում է չեզոք պետություն։ Մենք վերցնում ենք օբյեկտիվ իրականությունը, որի հետ պետք է աշխատենք, և այդ իրականության դրսևորումներից մեկն է սա, Ադրբեջանը 1% համարել է չեզոք պետություն մեր բնակիչների։ Մենք չենք փորձում այստեղ որևէ արդյունք թաքցնել ձեզնից, ոչ մի դեպքում։ Ռուսաստանը բարեկամ թե թշնամի, ուրեմն ըստ հարցվածների սեռի և տարիքի, սովորաբար ընդունված է համարել, որ իգական սեռի ցանկացած հասարակության բնակիչներ ավելի տոլերանտ են, ավելի ճկուն են, ավելի ադապտատիվ են, և այդ էր, որ փորձեցինք տեսնել իսկ այս թշնամի բարեկամ հարցերի տեսանկյունից, մասնարապես Ռուսաստանի վերաբերյալ, մենք տարբերվում ենք սերլի մեր պատկերացումները և նաև ըստ տարիքի։ Եվ տեսնում ենք, որ առավել շատ բարեկամ է համարվում Ռուսաստանը 56 և բարձր տարիքային խմբում, մենք տեսնում ենք, որ տղամարդ և կին ձևաչափում երկու խումբն էլ ավելի պրոռուսական է, սակայն տղամարդիկ Հայաստանում ավելի քննադատական են Ռուսաստանի, ավելի ուրեմն բարյացակամ են Ռուսաստանի հանդեպ, քան կանայք, կանանց մեջ ավելի որոշ ոչ էական սեգմենտ անցել է դեպի ոչ բարեկամ, ոչ թշնամի Ռուսաստանին համարել է, և մենք տեսնում ենք նաև, որ առավել շատ թշնամի են համարում Ռուսաստանին 18-ից 35 տարեկան բնակիչները, մեր երիտասարդները։ Համատության համար բերենք Ամերիկայի մասին, նույն սոցիալական խմբերի, տարիքային և սեռային պատկանելության խմբերի պատկերացումները, այստեղ մենք տեսնում ենք, որ ուրեմն Ամերիկային արդեն նախորդ սլայդում տեսանք, բնակչության էական մասը համարում է ավելի շատ չեզոք պետություն, և մենք տեսնում ենք շատ հետաքրքիր բան, 56 տարեկան և բարձր մարդիկ, ինչպես պրոռուսական էին, այնպես էլ պրոարևմտյան են ավելի շատ, և դա շատ հետաքրքիր է, այսինքն մարդիկ բոլորին սիրում են և կիսվել են այս իմաստով, և ավանդույթի մասին խոսք այլևս չկա ամենայն դեպս, որ կա ավանդույթ, այդպես է և այլը։ Մենք այստեղ տեսնում ենք նաև, որ Ամերիկան առավել բարեկամական է համարում ուրեմն ևս ավելի շատ իգական սեռի ներկայացիչների խումբը, քան թե առական, և երիտասարդներին նայելով մենք տեսնում ենք, որ այդ չեզոքությունն է ավելի շատ դրսևորվում Ամերիկայի հանդեպ։ Ռուսաստանի մասին պատկերացումը ըստ հարցվածների կրթական մակարդակի, մի անգամ արդեն տեսանք, որ որքան բարձր էր կրթությունը, այնքան ավելի քննադատական վերաբերմունք է դրսևորվում մեր արտաքին քաղաքական ուղղությունների վերաբերյալ, և այստեղ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանին որպես բարեկամ պետություն ավելի շատ են համարում անավարտ
միջնակարգ կրթություն ունեցող մարդիկ, սա կարելի է կապել նաև արտագնա աշխատանքների հետ Ռուսաստանի Դաշնությունում, և միջին մասնագիտական կրթություն ունեցողների շեմի վրա 50% և ավելին ավարտվում է, որից հետո մենք տեսնում ենք կտրուկանքում բարձրագույն կրթություն և նաև գիտական կոչում ունեցողների մոտ Ռուսաստանը որպես բարեկամ այլևս չի, և ավելի շատ ոչ բարեկամ և ոչ թշնամի պետություն է համարվում. Ամենաշատը Ռուսաստանը թշնամի են համարվում բարձրագույն կրթություն ունեցողները Հայաստանում, 14-17%. Նորից Ռուսաստանի և Հայաստանի միջև կոմունիկացիան գոնե պրոֆեսիոնալ մակարդակում երևի ընդհատվել է կամ էֆեկտիվ չի եղել, երկստեք ես կարծում եմ, և դրա հետևանքն այն է, որ ռացիոնալ մակարդակում շատ ավելի քիչ են պատճառները պրոռուսական լինելու, քան էմոցիոնալ այսօր։ Դիտենք այս սլայդը ևս, այս սլայդի վրա ներկայացված է հայաստանցիների, ուրեմն, որոշակի սպասումներ և նրանց հեռանկարայնությունը Հայաստանի մասնակցության պրոարևմտյան և պրոռուսական կազմակերպություններում։ Շատ կարևոր է այստեղ համեմատել, տեսեք, ես փորձեցի սլայդը կառուցել այնպես, որպեսզի մենք սկզբից միմյանց տակ տեսնենք պրոարևմտյանը, հետո պրոռուսական միությունները և համեմատենք դրանք, մենք տեսնում ենք, որ եթե Ռուսաստանը առաջատար է եղել պետությունների մեջ մեր դաշնակիցների շարքում, ապա պրոռուսական կազմակերպությունները զիջում են արևմտյաններին։ Այսինքն մենք վստահում ենք Ռուսաստանին, բայց չենք վստահում ռուսաստանամետ միություններին։ Եվրոպական միությունը այստեղ առաջատարն է, տեսնում ենք, որ Հայաստանը ավելի շատ ուզում է համագործակցել և կապված լինել, կախվածության մասին չէ, կապվածության մասին է Եվրոմիության հետ, քան թե ուրեմն և այս գոնե տնտեսական ոլորտում, իսկ ռազմական ոլորտում ավելի հեռանկարային է տեսնում ՆԱՏՕ-ն, չնայած Ամերիկան զիջում է դաշնակիցների շարքում Ռուսաստանի, որակի առումով և վստահության և էֆեկտիվության առումով պետք է նայել այս նեոպատկերներին, ՀԱՊԿ-ը զիջում է, և մենք հիշում ենք ՀԱՊԿ-ի մասին քննարկումներ, քննախոսություն, դիսկուրս պատերազմի և դրանից հետո մեր հասարակության մեջ հիասթափությունը գերիշխում էր ՀԱՊԿ-ի վերաբերյալ։ Շատ հետաքրքիր հարց է հատուկ հասկանալու համար, թե իսկ ինչն է մեզ խանգարում Եվրոպական միության հետ ինտեգրվելու, Եվրոպական ընտանիքում ինտեգրվելու։ Տարբեր բազում տարբերակներից այս սրանք եղել են ամենա այդպես ակնհայտները, մենք տեսնում ենք, որ հա, Ռուսաստանի հետ սերտ հարաբերություններն են առաջի տեղում, որոնք խանգարում են ըստ մեր բնակիչների ինտեգրվելու Եվրոպական ընտանիքում, Եվրոպական պետությունների, հա, մենք ինքնակնադատություններ ունենք և ժողովրդավարության անբավարար մակարդակը ևս մեր բնակիչների տեսանկյունից մեզ թույլ չի տա եվրոպացիների հետ միավորվելու, տնտեսական հետամնացությունը, որը անհավասար պայմաններ է ստեղծում, և այլն, բայց այստեղ մնացած ուրեմն չափանիշները ոչ այդքան էական նշանակություն ունեն, և մենք տեսնում ենք էականները։ Կարևոր հետաքրքիր բլոկ է հարցերի, Թավշյա հեղափոխության և դրա արդյունքում ձևավորված իշխանությունների գործունեության գնահատումն է սա ըստ մեր բնակիչների, և երկու տարբերակներ ընտրեցինք ձեզ ցույց տալու այսօր այստեղ, գրքում ավելի շատ բան կտեսնեք, Թավշյա հեղափոխությունը դրական իրադարձությունն էր ժողովրդի կողմից իշխանություններին փոխելու առումով, այս իմաստով 21 թվականին մեր բնակիչների մեծ մասը գտնում է, որ այո, դա դրական իրադարձություն էր, և մյուսը Թավշյա հեղափոխությունից հետո ձևավորված իշխանությունները նպաստեցին Հայաստանի առաջընթացին, մենք տեսնում ենք, որ անգամ
Եթե գտնում ենք, որ Թավշյա հեղափոխությունը կարևոր էր, ապա այդքան են համաձայն չենք, որ դրա արդյունքում ձևավորված իշխանությունը դրական է եւ առաջընթաց է ապահովում։ Այն սեգմենտը, որը համաձայն չէ երկուսին էլ, ցույց է տալիս մեզ, որ հեղափոխության հանդեպ ավելի հանդուրժող են, քան այս հետ հեղափոխական իշխանությունների։ Ինչ եղավ հայ-ռուսական հարաբերությունների հետ Թավշյա հեղափոխությունից հետո, չեն փոխվել։ Ամեն երկրորդ հարցվածը ասում է չեն փոխվել։ Ինչը չի փոխվել, տրամաբանորեն կարելի ասել, որ եթե վատ էր, ապա չի փոխվել, եթե լավ էր, ապա այդ ուրեմն ժամանակակից արդի քննարկումներում էական քննադատություն իրոք չկա հայ-ռուսական հարաբերությունների վատթարացման վերաբերյալ։ Որևէ փաստացի բան չի ասվում, բացի որոշակի դեպքերից, որոնք որ կարող էին դրանք վատթարացնել, բայց ուղիղ պատճառ այդ հետևանքային կապ իրոք այդ մեր ամբողջ հասարակական համահայկական քննարկումներում չկա, քննարկում են անձինք իրենց վատ վերաբերմունքը, բայց ուղիղ պատճառ այդ հետևանքային կապ չի քննարկում, և մենք տեսնում ենք, որ հա, ամեն երրորդը ասում է վատթարացել են, բայց կեսը գտնում է, որ ոչ, և անգամ 14% որ ամրապնդվել են։ Թավշյա հեղափոխությունը դրական իրադարձություն էր, այն տարբերակը, որ մենք տեսանք, ուրեմն ժողովրդի կողմից իշխանությունների փոփոխության առումով, մենք այստեղ տեսնում ենք նաև, որ նրանք, ովքեր գտնում են, որ սա դրական իրադարձություն էր, իրենց մեջ հայ-ռուսական հարաբերությունները վատթարացել են տարբերակը, պակաս ակտուալ է, քան նրանց շարքերում, ովքեր գտնում են, որ չէ, Թավշյա հեղափոխությունը վատ իրադարձություն էր։ Փաստորեն, որքան մարդիկ ավելի վատ են վերաբերում Թավշյա հեղափոխությանը, այնքան ավելի են հակված ասելու, որ դրանից հետո Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացել են։ Եվ նման բան մենք տեսնում ենք նաև երկրորդ այդ սլայդում, հաջորդ սլայդում, որքան շատ մարդ գտնում է, որ հետ հեղափոխական իշխանությունները վատն են, այդքան շատ մարդ դրանց մեջ գտնում է, որ դրանց հետևանքով և պատճառով Ռուսաստանի հետ հարաբերությունները վատթարացել են։ Մինչդեռ նրանք, ովքեր վստահում են այս հետ հեղափոխական իշխանություններին, ամենևին էլ չեն գտնում, որ հայ-ռուսական հարաբերությունները այդքան շատ վատթարացել են։ Նրանց էական մասը գտնում է, որ ոչ էլ փոխվել են։ Ռուսաստանի այլ պետությունների ակնկալվող դերակատարումը մեր պետության անվտանգության զարգացման հարցերում, մի քանի պետություն բերենք ձեզ որպես օրինակ և տեսնենք, թե այդ պետությունների հետ ավելի սերտ հարաբերությունները ինչին կնպաստեն։ Եթե նայենք Եվրոպական միության պետություններին, ապա տեսնում ենք, որ իրենց ԵՄ պետությունների հետ համագործակցությունը շատ կարևոր է, ավելի լավ կրթության համար Հայաստանում, ավելի բարձր պաշտպանվածության, մարդու իրավունքների, Հայաստանում կյանքի որակի բարձրացման համար, ժողովրդավարության համար։ Մինչդեռ, եթե խոսքը գնում է Ռուսաստանի մասին, ապա Ռուսաստանի տեղը և դերը Հայաստանի անվտանգության ապահովման գործում ներքևի վերջին, ուրեմն վանդակը գերիշխում է Ռուսաստանի դերը մեր պետության անվտանգության ապահովման մեջ, դեռ էքսկլյուզիվ է գնահատվում։ Մինչդեռ բոլոր այդ ցուցանիշներով, իհարկե տնտեսական զարգացումը առաջին գիծը մենք տեսնում ենք, գրեթե Եվրոպական միությունը և Ռուսաստանը մրցում են միմյանց հետ, մեր համար տնտեսապես շահավետ լինելու առումով, սակայն անվտանգության տեսանկյունից Ռուսաստանը դեռևս էքսկլյուզիվ է։ Միացյալ Նահանգների տեղը շատ կարևոր է և տնտեսության զարգացման, և ժողովրդավարության, և մյուս չափանիշների, ցուցանիշների հետ կապված։ Թուրքիան այսօր շատ պոպուլյար է ասել, որ Թուրքիան մեզ կհարստացնի։ Մենք տեսնում ենք, որ այդպես չեն մտածում բնակչության մեծ մասը, գրեթե ամբողջ մասը։ Եվ Իրանը տեսնում ենք, որ շատ էֆեկտիվ և կայուն տեղ է զբաղեցնում Հայաստանի տնտեսական կյանքում ըստ մեր բնակիչների պատկերացումների, Վրաստանը որոշ առումով տնտեսական հարցերում։ Սպառնալիքները, միևնույն պետությունների, նայենք սպառնալիքներ, եթե
դիտում ենք այդ պետությունների ազդեցությունը մեր վրա, մեր հանդեպ, ումից է ավելի շատ գալիս սպառնալիք այս կամ այն ոլորտում։ Թուրքիան դեղին գույնն է, տեսնում ենք, կվտանգի ամեն մի սեգմենտ, այդ թվում բնակչության աճը, եթե Թուրքիայի հետ հարաբերությունները ինտենսիֆիկացվեն, կհանգեցնի Հայաստանի տնտեսական շահագործմանը, կվտանգի ինքնիշխանությունը, կվտանգի հայազգային ավանդական արժեքները։ Թուրքիան այստեղ առաջատարն է սպառնալիքների առումով, այստեղ ոչ մի նոր բան չկա մեզ սոցիոլոգներիս համար, սակայն սա որոշ իմաստով հակասում է այսօրվա պաշտոնական դիսկուրսին։ Ես գտնում եմ, որ մեր տվյալներն են ավելի ճիշտ, քան դիսկուրսը, որտեղ դրանք են գիտական։ Հայաստանցիների հանրային ընկալումները 20 թվականի Ղարաբաղյան պատերազմում և հետ պատերազմական իրավիճակում Ռուսաստանի դերակատարման վերաբերյալ մենք ունենք քննարկում այսօր պետությունում համահայկական ավելին քան պետության սահմաններում այն մասին, թե Ռուսաստանը ինչպիսի դերակատարում է ունեցել 20 թվականի պատերազմում, ում կողմից էր, ինչ է տվել մեզ կամ ինչ չի տվել, և Ղարաբաղյան պատերազմում հայկական կողմի բարդության համար պատասխանատուներ այս սլայդն է, որի մասին կարճ ասացի սկզբում, այո և ոչ տարբերակներն են, տեսեք, պաստորեն առաջի հերթին ըստ մեր բնակչության այս պատերազմում մեր բարդության համար կամ ոչ հաղթանակի համար, ասենք այդպես, մեղավոր է նախկինները, այս բանաձևն են նախկիններ, 28% գտնում է, որ Թավշյա հեղափոխության հետևանքով եկած իշխանություններն են մեղավոր, հայկական բանակի հրամկազմը ևս քննադատության թիրախն է այսօր, 25% բնակչության գտնում է, որ նրանք են մեղավոր, ես ինձ համար ցավով տեսա, որ մենք բոլորս տարբերակը բնակչության մեծ մասը չի նշում, մինչդեռ ազգային աղետի առավիրքի և պարտության համար երևի թե պիտի բոլորս տխրեինք և եզրահանգումներ անեինք, նայելով ինքներս մեզ, ամեն մեկս, մեր մոտ սոցիոլոգիայում դա կոչվում է միկրոմակարդակ, երբ որ մարդ այդ խոշոր մակրո պրոբլեմ փորձում է չափել իր եսով, ես ինչ եմ արել կամ ինչ չեմ արել, և մենք տեսնում ենք, որ այս ինքնառեֆլեքսիան հայերիս մեջ պոպուլյար չի այսօր, եկեք հասկանանք ես ինչով եմ մեղավոր, ցավոք այդ բանը, յուրաքանչյուր երրորդի մեջ է, վատ չէ, ես կասեի, գոնե, սա այնքան էլ վատ չի, մեզ շատ չի մնացել, հիմա շուտով կավարտենք, և այստեղ մենք ինչ ենք տեսնում, մենք տեսնում ենք, որ ուրեմն պատասխանատուների այդ արդյունքները մենք փորձեցինք նայել իշխանություններին, հետ հեղափոխական իշխանություններին վստահելու սանդղակով, և տեսնում ենք նրանք, ովքեր լիովին վստահում են մեր իշխանություններին, առավելապես հակված են նշելու, որ պարտության մեջ մեղավոր են նախկինները, նրանք, ովքեր հակված են քննադատելու հետ հեղափոխական իշխանությունները, Թավշյա հեղափոխությունից հետո եկած իշխանություններին են համարում հիմնական պատճառը, չնայած այնտեղ նաև այդ խմբում էապես գերակշռում է ևս նախորդ իշխանությունների հանդեպ քննադատություն, ընդհանրապես կարելի է տեսնել, որ նախկիններին քննադատում են բոլորը, բոլոր սեգմենտների բնակիչները։ Ռուսաստանի դերակատարումը պատերազմում, ինչպես տեսնում ենք, չեզոքը էստեղ գերակշռում է ևս ստերեոտիպերի, մի քիչ փոփոխություն է սա, և ամենաքիչը նշել են, որ Ռուսաստանի դիրքորոշումը պատերազմի ժամանակ եղել է բարեկամական Հայաստանի Լեռնային Ղարաբաղի օգտին։ Տակ, գնանք առաջ, վերջի սլայդն է հիմա, հարցերից մեկն է, բազում հարցերից մեկն է, շատ կարևոր, եթե Ադրբեջանը նորից արձակվի Լեռնային Ղարաբաղի մնացյալ մասի և մեր սահմանների վրա, ապա որքանով է հավանական, որ և տարբերակները, կարող եք կարդալ հերթով, Ռուսաստանը կուժեղացնի իր խաղապահ, սահմանապահ զորքերը,
եւ այլն եւ այլն, մենք տեսնում ենք այստեղ բոլոր տարբերակների մեջ, անգամ այդպես ընդհանուր առմամբ եթե նայենք, գրեթե հավաստար բաշխված են բոլոր տարբերակները, միմյանց հակասող անգամ։ Մենք տեսնում ենք, որ չկա մի դիրքորոշում բացի վերևինից, որը որ ավելի լավատեսական է եւ պրոռուսական է, մյուս բոլոր տարբերակները, սցենարները մեր մոտ միանշանակ չեն ընկալվում հայաստանցիների կողմից, սա նշանակում է, որ մենք չգիտենք ինչ է լինելու։ Իսկ սա մեր համար անվտանգային համար մեկ հարցն է, եւ մենք չգիտենք ինչ է լինելու։ Մենք չենք պատկերացնում պետություն, որ ունի շատ փոքր բնակչություն եւ շատ թափանցիկ տեղեկատվական համակարգ, չգիտի թե ինչ է լինելու վաղը մեր անվտանգության հետ։ Այս մասին է վկայում այս սլայդը։ Շնորհակալություն ուշադրության համար եւ համբերության, եւ որ եկել եք։